Ողջույն սիրելիներս, քանի որ այս քանի օր մենք շատ ենք խոսում իրար գրկելու, իրար սեղմելու մասին, ես ուզում եմ ձեզ մի հետաքրքիր վարժանք փոխանցել, որտեղ դուք ձեր ֆլոիդ ձեռքերով կարող եք այդ նույն գործողությունը կատարել։ Բայց մինչև այդ պետք է մենք զարգացնենք մեր մտապատկերում ֆլոիդ ձեռքերի գոյությունը։ Այսպես ուրեմն, վարժանքը սկսում ենք շատ հասարակ պարզ վարժությունով։ Ձեռքի ափը դնում ենք սեղանի վրա։ Հիմա չգիտեմ ինչքանով կերևա, թե չէ, ես կփորձեմ։ Այսպես հրահանգներ ենք տալիս, օրինակ, ես բարձրացնում եմ իմ բութ մատը և իջեցնում։ Անցնում ենք հերթով բոլոր մատերին հրահանգները տալով։ Ես բարձրացնում եմ իմ ցուցամատը և իջեցնում եմ։ Այդպես մենք անում ենք բոլոր մատերը։ Եթե ուզում եք, բոլոր մատերը, կապ չունի, աջ թե ձախ, որ մատը ձեռքի ուզում եք, սկսեք։ Հեսա չեն թողալու ես իմ միտքը ժողովը։ Այսպես, դա անելուց հետո արդեն չենք բարձրաձայնում։ Ուղղակի մենք պատկերացնում ենք մեր գլխի մեջ, իբրև թե մենք դա ասում ենք, բայց չենք բարձրաձայնում։ Եվ այսպես մտքի մեջ մենք հրահանգում ենք, իբրև թե ես հիմա իմ բութ մատը բարձրացրեցի և իջացրեցի, բայց ես չեմ բարձրացնում և չեմ իջեցնում։ Ուղղակի ես պատկերացնում եմ, իբրև ես այդ բոլոր գործողությունները մտքի մեջ կատարեցի։ Հիմա հաջորդը մի վարժություն, ինչպես գրկել այն մարդկանց, ովքեր մեզանից շատ հեռու են գտնվում։ Առաջին հերթին մենք պետք է մեր աուրան լիցքավորենք դրական էներգիայով, դնենք այն միտքը, որ ուզում ենք փոխանցենք դիմացին։ Այսպես աթոռը մի քիչ այն կողմ տանեմ կամ ես տեղափոխեմ հեռախոսը։ Այսպես պատկերացնում ենք ձեռքերով, բայց չենք շարժում, ուղղակի ֆլոիդ ձեռքերով, ուղղակի ես հիմա, բայց ֆիզիկական մակարդակով ցույց կտամ, բայց դուք կմտածեք, բայց ձեռքերը չեք շարժի։ Այսպես ձեր մտապատկերում պատկերացնում եք, իբրև դուք այսպես ձեր ձեռքերը բարձրացնում եք վերև, այսպես մոտավորապես 90-90-ի վրա, այսպիսի մի տարածություն է ստեղծվում։ Դուք այսպես ձեր աուրան լիցքավորում եք դրական, լավ էմոցիաներով, հույզերով, այսպես լիցքավորում եք։ Ու դրանից հետո ուղղակի նստում ենք հանգիստ, ձեռքերը կախում ենք մեր այսպես ներքև, շատ հանգիստ այսպես կախում ենք մեր ձեռքերը դեպի ներքև և արդեն նորից մտովի պատկերացնում ենք, որ մենք մեր ձեռքերը այսպես ձգել ենք դեպի Ամերիկա, դեպի Ռուսաստան, դեպի Հայաստան, դեպի Եվրոպա։ Աշխարհի չորս կողմերը կամ միգուցե և մեր երկիր մոլորակը այսպես գրկում ենք, բայց պատկերացնում ենք էլի իրականում ոչ ֆիզիկական, որտեղ այդ ֆլոիդ ձեռքեր իրանք անսահման երկարություն